Շարունակում ենք մեր հաղորդումները։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Գյուլնար Ղարաբաղլու հայաստանյան իրողություններին նվիրված հաղորդաշարը։ Խաղաղասեր քաղաքականության քողի տակ Հայաստանը պատրաստվում է պատերազմի։ Երկրի իշխանությունը ինտենսիվ զինվում է եւ պայմանական սահմանին նոր ռազմական ենթակառուցվածք է ստեղծում։ Չնայած Երևանը չի թաքցնում, որ պատրաստվում է ռազմական արկածախնդրության, հայ հասարակության շրջանում կան այնպիսիները, ովքեր բացեիբաց ցուցադրում են, որ դեմ են պատերազմին։ Խաղաղության կոչերով շարունակում է հանդես գալ հայտնի հայ բլոգեր Նատալի Ալեքսանյանը։ 24-ժամյա ռեժիմով Հայաստանի Հանրապետության կառավարությունը խոսում է խաղաղության մասին։ Բոլորը խոսում են խաղաղություն։ Ցանկանում եմ ձեզ մի հարց տալ. ում հետ ենք մենք գնում խաղաղության։ Հարևան Վրաստանի, Գերմանիայի, միգուցե Ֆրանսիայի կամ Ռուսաստանի հետ ենք մենք գնում խաղաղության։ Ոչ սիրելիներս, մենք գնում ենք խաղաղության հարևան Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Եվ այդ ուրեմն կոնկրետ այդ կոնտեքստում, այդ համատեքստում մենք պետք է քայլեր ձեռնարկենք։ Նատալի Ալեքսանյանի խոսքով վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նրա տիկնոջ Աննա Հակոբյանի համար շատ դժվար կլինի 30 տարի դեգրադացված մարդկանց տանել խաղաղության։ Ես խորը ցավով պետք է նշեմ, որ կրթվելը նորաձև է ուրեմն այս շրջանակներում տիկին Հակոբյանի համար շատ դժվար է լինելու կրթել 30 տարի դեգրադացված ազգին եւ շատ դժվար է լինելու պարոն վարչապետի համար մարդկանց տանել խաղաղության։ 24-ժամյա ռեժիմով խոսվում է բոլոր երկրներում միայն խաղաղության, խաչմերուկի եւ խաղաղության մասին։ Կարող եք ինձ քննադատել, կարող եք ինձ չլսել, կարող եք այլ բառերով որակում տալ ինձ, բայց ես մի պարզ ճշմարտություն գիտեմ, որ մենք այսօր խաղաղության ենք գնում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Մենք խաղաղության չենք գնում ուրիշ երկրի հետ։ Մենք ուրիշ պետություն թշնամի չունենք, հա։ Եվ այդ ճանապարհին մեզ պետք է քայլեր ձեռնարկել։ Եթե Ղարաբաղը Հայաստանների եւ վերջի ես ինքս եղել եմ ուրեմն այդ միացում շարժման մասնակիցներից մեկը, ինչու Ղարաբաղում չէր ծածանվում Հայաստանի Հանրապետության դրոշը, ինչու էր Ղարաբաղում ծածանվում այլ դրոշ, ինչու այն աղդամը, որը այսօր Ալիևը մի քանի տարվա ընթացքում վերածում է դրախտի, վերածված չէր դրախտի, այլ չալ, քաշ, քարքրոտ անենց մնացել էր ու ողջ ծառերը, բուսականությունը վարի էր գնացել, ինչի համար չէին անում, եթե Ղարաբաղը մերն էր, ու ինչու եք դուք այսօր սթրես տանում, որ ես ասում եմ Ղարաբաղը Ադրբեջանն է։ Այո, եթե փաստերը վերլուծենք, Ղարաբաղը Ադրբեջանինն է եղել։ Ուղղակի այդ ֆոնի վրա զոհվել են մեր երեխաները, իսկ ես դա այլևս թույլ տալ չեմ կարող։ Խաղաղության կոչերով հանդես է գալիս նաև հայ քաղաքացիական ակտիվիստ եւ բլոգեր Իշխան Վերձյանը։ Ղարաբաղը հրապարակայնորեն Ադրբեջան ճանաչելու համար Հայաստանը նրա դեմ նույնիսկ քրեական գործ է հարուցել։ Զարմանալի է, որ Հայաստանի ղեկավարությունը, ովքեր կարծես թե ձգտում են խաղաղության հասնել Ադրբեջանի հետ, եւ իրենք էլ բազմիցս նշել են, որ Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է, քրեական գործ են հարուցել այն մարդու դեմ, ով հանդես է գալիս նման հայտարարություններով։ Սակայն, ինչպես ասում են, հույսը վերջինն է մահանում։ Հուսով ենք, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո այդ երկիրը կազատվի իր թշնամական վերաբերմունքից եւ վերջապես պատրաստ կլինի ադրբեջանցիների հետ ապրել խաղաղության եւ համերաշխության պայմաններում։